Ծառուկյանը և նրա սանձարձակ համախոհները և զավակը պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության իրենց հանցագործությունների համար։ Եվ ընդհանրապես, ժողովուրդ ջան, ես լսել եմ ձեր ուղերձը, որ ի վերջո Հայաստանի ժողովուրդը հոգնել է դատական Սանտա Բարբարա սերիալը հիշեցնող խեղկատակություններից։ Հայաստանում շարունակաբար գործող դատաիրավական մաֆիան արդեն կոնկրետ խաղում է ժողովրդի ներվերի հետ, և ես առերեսվում եմ այս փաստի հետ։ Ես հասկանում եմ, դուք կասեք, և ես հասկանում եմ իշխանությունների բաժանման սկզբունքը և դրա կարևորությունը։ Ես կարևորում եմ անկախ դատական համակարգի գոյությունը, բայց ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում ցավոք դեռևս չի հաջողվել այնպես անել, որ արդարադատությունը տեսանելի, հասկանալի և ընդունելի լինի ժողովրդին։ Ես հասկանում եմ, դուք կարող եք ասել, որ ես արդեն 8 տարի վարչապետ եմ